ենք 2018 թվականին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո մի քանի անգամ առիթ ունեցել եմ այդ առել, որ Հայաստանի Հանրապետությունում մամուլը հեղափոխությունից հետո ազատ է առավել քան երբևէ։ Իհարկե դրանից հետո եղել են դեպքեր, երբ բազմաթիվ տակ է դրվել այդ հայտարարությունը և պնդումը, և դրանից հետո այսպիսի մի պրակտիկա է ներդրվել Վլադիմիր Կարապետյանի նախաձեռնությամբ, երբ մենք օտարերկրյա այցերից վերադառնում ենք, վերադարձի ճանապարհին անպայման հրավիրում ենք ուղեկցող պատվիրակության ուղեկցող լրագրողների, և ես միշտ այդ խոսակցությունը սկսում եմ այդ հարցով։ Ես հետաքրքրվում եմ, թե արդյոք լրագրողների և լրատվամիջոցների ազատությունը Հայաստանի Հանրապետությունում որևէ կերպ սահմանափակվում է, և ուրախ եմ արձանագրել, որ դեռևս իմ այն նախնական հայտարարությանը հակասող տեղեկատվություն չեմ ստացել։ Իհարկե կան որոշակի խնդիրներ, և շատ է բարձրացվում այն հարցը, որ սոցիալական ցանցերում, այսպես ասած, ատելության խոսքի զոհ են դառնում լրատվամիջոցները և լրագրողները, ինչը իհարկե լուրջ խնդիր է, բայց ես ուզում եմ ասել, որ այս առումով կառավարությունը և ես անձամբ գտնվում եմ ճշգրիտ նույն իրավիճակում, ինչ լրատվամիջոցները, և իհարկե համաձայն եմ և պատրաստ եմ և հրավիրում եմ, որ մենք համատեղ զբաղվենք այդ հարցով։ Երկրորդը լրատվամիջոցների դեմ տեղի ունեցող հարցակումներ կամ լրատվամիջոցների գործունեությունը խոչընդոտող դեպքեր։ Ցավոք սրտի նաև այդպիսի դեպքեր են արձանագրվել, և ընդհանում է հետաքննություն, քննություն, և ես համոզված եմ, որ բոլոր դեպքերը պատշաճ կքննվեն։ Կարող եմ ընդամենը մի բան ասել, հնչում են կարծիքներ, որ գուցե թե այդպիսի հարցակումները կամ այդպիսի երևույթները ուղղորդվում են իշխանություն, առավել ևս կազմակերպվում իշխանությունների կողմից, և ես կարող եմ ասել, որ այդպիսի բան ուղղակի չի կարող լինել, և բացառվում է Հայաստանի Հանրապետությունում այդպիսի որևէ դրսևորում, ուղղակի չի կարող լինել, իբնը եկեք արձանագրենք։ Ինչ վերաբերվում է լրատվամիջոցների և կառավարության հարաբերություններին, անկեղծ ասած, լրատվամիջոցները բազմաթիվ պրոբլեմներ են ստեղծում կառավարության համար, բայց վերջնական արդյունքում այդ թվում թող ներվի ինձ ասել կեղծ լուրերի տեսքով, բայց վերջնական արդյունքում ես ասեմ, որ շատ գոհ եմ այդ պրոցեսից, ինչու՞, որովհետև երբեմն այդ լուրերը հնարավորություն են ստեղծում կառավարության ներկայացուցիչների համար, իշխանության ներկայացուցիչների համար խոսել հարցերի մասին, որոնց սովորական պայմաններում նույնիսկ խոսելու պատեհություն չէր լինի։ Հաջորդը, դա ի վերջո օգնում է, որպեսզի մենք հասնենք մեր հրճակած նպատակներից կարևորագույնին կամ կարևորներից մեկին, հասնել կառավարության գործունեության 100%-անոց թափանցիկության։ Եվ ես ուզում եմ ձեզ անկեղծ ասել, հանկարծ չմտածեք, թե կառավարության գործունեությունը 100%-ով թափանցիկ է նույնիսկ վարչապետի համար, որովհետև ոչ թե անձից կախված, այլ պետք է արձանագրենք, որ որևէ անձ չի կարող այդքան ինֆորմացիայի տիրապետել, չնայած այդ ամբողջ ինֆորմացիան ցանկացած պահի օրվա մեջ 24 ժամ հասանելի է լինում վարչապետին, բայց դա չի նշանակում, որ ով է լինի, այդ ամբողջ ինֆորմացիան կարող է տիրապետել։ Եվ հետևաբար լրատվամիջոցների գործունեությունը մեզ օգնում է, որպեսզի առավել թափանցիկ լինենք որպես կառավարություն հանրության առաջ։ Եվ երրորդը, ուզում եմ արձանագրել, որ լրատվամիջոցների գործունեությունը օգնում է, որ կառավարությունը, կառավարության բոլոր անդամները
են առավել պրոֆեսիոնալ, առավել կարող, առավել պատասխանատու եւ հաշվետվողական իրենց գործունեության մեջ, եւ ես ուզում եմ ընդգծել, որ իր բոլոր հայտնի եւ անհայտ թերություններով եւ բարդություններով հանդերձ ես շատ կարեւոր եմ համարում այն գործունեությունը, որը այսօր Հայաստանի Հանրապետությունում իրականացվում են լրատվամիջոցները, եւ ես համարում եմ դա օգտակար առաջին հերթին կառավարության համար, հանրության համար, որովհետեւ եթե մենք ազնիվ ենք, եթե մենք սկզբունքային ենք, եթե մենք հավատարիմ ենք ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորություններին, որևէ լուր ի վերջո չի կարող մեզ վնասել, իսկ եթե որևէ լուր այս համատեքստում կարող է մեզ վնասել, դա առաջին հերթին մեր պրոբլեմն է, մեր թերությունն է, որի համար իհարկե մենք պետք է պատասխան տանք հանրության առաջ առաջին հերթին։ Եվ ես ուզում եմ այս առումով շնորհակալություն հայտնել բոլոր լրատվամիջոցներին, որոնք աշխատում են եւ իրականացնում են հանրային վերահսկողություն, կառավարության եւ ընդհանրապես իշխանության գործունեության նկատմամբ։ Այդ քննադատությունները մեզ օգնում են, որ մենք լինենք առավել հղկված, առավել ճշգրիտ, առավել արդյունավետ, եւ այս 1.5 տարվա արդյունքներով ես կարող եմ ասել, որ անձամբ ես էլ զգում եմ այդ դրական ազդեցությունը հենց կոնկրետ իմ գործունեության մեջ, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այդ գործունեության համար։ Բայց նաև չեմ ուզում ուղղակի տպավորություն ստացվի, թե ես մտածում եմ, թե ամեն ինչ պետք է թողել հենց այնպես, ինչպես կա, որովհետև երբ որ մենք խոսում կարևորում ենք իշխանության թափանցիկության մասին, եւ այդ թափանցիկությունը ապահովող գործոնը, գործիքը զարգացային լրատվամիջոցներն են, հարց, իսկ արդյոք տրամաբանական չէ, որ հանրությունը նույն կերպ թափանցիկությունը ակնկալի զարգացային լրատվության միջոցներից։ Սա կարծում եմ նույնքան լեգիտիմ ակնկալիք է, ինչքան որ կառավարության իշխանության բարձրաստիճան պաշտոնյաների թափանցիկության ակնկալիքը։ Եվ ես նաև այս հարցով հրավիրում եմ լրատվամիջոցներին համագործակցության և լուծումներ ընտրելու ու գտնելու։ Եվ քանի որ այնուամենայնիվ ֆորմատ աշխատանքային չէ, այլ տոնական, նախատոնական, այս ամենը ուզում եմ ամփոփել մի հետևյալ հարցարանքով։ Ես երկար տարիներ եղել եմ լրագրող և խմբագիր։ Եվ այսինքն բացի լրագրողից և խմբագրից, այսինքն քաղաքական գործունեությամբ զբաղվելուց առաջ ես որևէ այլ գործունեությամբ չեմ զբաղվել։ Եվ ես ուզում եմ ասել, որ համարում եմ և համոզված եմ, որ չեմ եղել ավելի լավ լրագրող, քան այսօր Հայաստանի Հանրապետությունում գործող որևէ լրագրող։ Չեմ եղել ավելի լավ խմբագիր, քան այսօր Հայաստանի Հանրապետությունում գործող որևէ խմբագիր։ Բայց կարող եմ վստահ ասել, որ ժամանակները, որում ես եմ աշխատել լրագրող և խմբագիր, կամ ավելի ճիշտ ժամանակները, որոնցում դուք եք աշխատում լրագրող կամ խմբագիր, շատ ավելի լավն են, քան այն ժամանակները, որոնցում ես եմ աշխատել լրագրող և խմբագիր։ Եվ ես ասում եմ ընդամենը արձանագրելու համար, որ կարծում եմ արժի օգտագործել, օգտվել լավ ժամանակների այս հնարավորությունից մեր բոլորի աշխատանքը ավելի լավը դարձնելու համար։ Որտեղ գիտեք, ժամանակների տարբերությունը ինչու՞ է, իմ կարծիքով Հայաստանում շատ կան մարմիններ, կազմակերպություններ, ես ասել եմ ընդհուպ նախարարություններ, ընդհուպ պաշտոնյաներ, որոնք այսօր աշխատում են նույն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ աշխատում էին 7 տարի առաջ կամ
Եվ այսօր Հայաստանում կան նաև լրատվամիջոցներ, ովքեր աշխատում են այսօր այնպես, ինչպես 7 կամ 3 տարի կամ 10 տարի առաջվա տրամաբանության։ Ես չեմ ուզում ասել դա լրատվամիջոցների մասով, կառավարության մասով հստակ արտահայտվել եմ, որ դա շատ վատ եմ համարում և չեմ մատուցի։ Լրատվամիջոցների մասով չեմ ուզում որևէ գնահատական տալ, որովհետև դա յուրաքանչյուրի ընտրության իրավունքն է։ Բայց ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա, որ այնուամենայնիվ ժամանակը, առավել բարենպաստ ժամանակը, կարծում եմ շատ կարևոր է օգտագործել մեր զանգվածային լրատվության աշխատանքի առավել բարենպաստ միջավայրը օգտագործել, առավել ավելի լավ լրատվական դաշտ և ավելի լավ լրատվամիջոցներ և ավելի լավ լրատվական կուլտուրա ունենալու համար։ Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, որ համբերատար լսեցիք, ևս մեկ անգամ թույլ տվեք շնորհավորել ձեր լրատվամիջոցների, ձեր ընտանիքների, ձեր ընկերների և մերձավորների ամանորը և սուրբ ծնունդը և ցանկանալ, որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում լրատվամիջոցների գործունեության համար լինեն, Աստծո ցանկանալ, հետո հասկացա, որ սխալ ձևակերպեցի և պարտավորվել, որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում լրատվամիջոցների գործունեության համար կլինեն շատ ավելի լավ պայմաններ և 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում լրատվամիջոցները կլինեն առավել ազատ, քան երբևէ և նույնիսկ քան 2019 կամ 2018 թվականների։ Շնորհակալ եմ։